Բարև ձեզ, ես Ալեքսն եմ, քաղաք Վանաձորից։ Ես Մանեն եմ, քաղաք Երևանից։ Ես Սերիկն եմ, քաղաք Վանաձորից։ Ես Նարեկն եմ, քաղաք Երևանից։ Ես Գայանեն եմ, Չարենցավանից։ Ես Ռոզին եմ, քաղաք Երևանից։ Ես Էդուարդն եմ, Կապան քաղաքից։ Ես Էլենն եմ, Վանաձորից։ Ես Ալանն եմ, քաղաք Վանաձորից։ Ես Սուրենն եմ։ Ես Նիկան եմ, Երևան քաղաքից։ Ճամբարում ամենաշատը սպասում եմ մասնագիտական հանդիպումներին տարբեր ոլորտի ներկայացուցիչների հետ։ Սպասում եմ նոր ծանոթություններ և networking AI-ի մասնագետների հետ։ Սպասում եմ արշավին, Մեղրաձոր, որովհետև շատ եմ սիրում բնությունը։ Սպասում եմ արհեստական բանականության դասընթացներին։ Սպասում եմ սպորտային մրցումների, որպեսզի ցույց տամ իմ բոլոր հմտությունները։ Սպասում եմ խարույկին, որովհետև խարույկի միջոցով բոլոր ընկերներով հավաքվում ենք միասին և խարույկի շնորհիվ տաք մթնոլորտ է ստեղծվում։ Ինձ դուր եկավ ճամբարական երաժշտությունը, կազմակերպած մասնագիտական առաջին կողմնորոշման դասընթացը։ Մենք մասնագիտական կողմնորոշման դասընթացներում ավելի լավ ենք պատկերացնում մեր ապագան։ CV մեկ է, ռեզումե պատրաստման դասընթաց։ Հասկացա CV-ն ու ռեզումեն ինչով են տարբերվում ի սկզբանե, երկրորդ հասկացա ինչպես ճիշտ կազմել։ Սրանից առաջ ես նույնիսկ պատկերացում չունեի, որ ոլորտում եմ տեսնում իմ ապագան, սակայն հիմա գիտեմ, որ ուղղվում եմ շարունակելու իմ ապագա կրթությունը։ Շատերը ձեռք բերեցինք հստակ մասնագիտական կողմնորոշում։ Քանի որ նման փորձ չեմ ունեցել ու ինձ համար սա նոր բան էր։ Հանգստի ժամին հանդիպում եմ մյուս ջոկատների ընկերներից հետ և փոխանակվում տարբեր ինֆորմացիաներով։ Ընկերներով վայելում ենք Հանքավանի մաքուր օդը, զբոսնում ենք և ավելի ազատ շփում ունենում։ Քնում եմ։ Լավ, ընդհանրապես խաղում եմ։ Շփվում եմ այն մարդկանց հետ, ովքեր կիսում են իմ պես հետաքրքրություններ, կոնկրետ այս դեպքում ԱԲ ոլորտում։